Ինչ էին փնտրում, պարոն Սաղաթելյան։ Ժամանակին նորմալ հոդվածներով էին գալի, հիմա քիչ ծիծաղելի հոդվածներով է, ինչ որ քրեական վարույթի շրջանակներում խուզարկություն էին իրականացնում, ԴՀԿ-ի պահանջները չկատարելու, չգիտեմ, սենց ինչ որ անհասկանալի բանով, բավականին մեծ խմբով ամբողջ շենքը շրջափակել էին, չգիտեմ, քննչական մեծ խումբ եւ այլն։ Ծիծաղելու այս ամեն ինչ, էլի լուրջ։ Կան ինչ որ բան, պարոն Սաղաթելյան, գոնե։ Առգրավեցին տան զարդերը, որոշ կանխիկ գումար, սենց։ Բայց իրավունք Երեխեք։ Իհարկե իրավունք չունեն։ Ես ընդամենը կարող եմ ասում, սա հերթական, այս 7 տարիների հերթական հետապնդումն է, հերթական ապօրինի գործընթացն է, ԴՀԿ-ին ներգրավել են մի հատ պրոցեսի մեջ, ԴՀԿ ինչ որ պահանջներ է ներկայացրել ապօրինի, այդ շրջանակներում դիմել ենք վարչական դատարան զուտ իմ տարրական իրավունքները պաշտպանելու համար։ Այս ընթացքում շատ արագ դատախազությունը գործահարուցել, ուղարկել է քննչական, վարույթ նախաձեռնել, սենց մի հատ պրոցես է, որը նոր են, մի քանի օրվա։ Հետո։ Հա, հա, բայց պրոցեսը մի 3 ամիս է, ինչ որ բզբզում էին։ Այս ընթացքում ԴՀԿ-ի հետ կա այդ նամակագրությունը, ապօրինի պահանջ է ներկայացրել, չնայած դրան ասել ենք, որ նույնիսկ պահանջը ապօրինի է, այս ամեն ինչ իրավունքի հետ կապ չունի, սա հերթական հետապնդումն է, բայց նույնիսկ այդ շրջանակներում մենք չենք հրաժարվել, փորձել ենք նամակագրություն իրականացնել, պարզաբանումներ պահանջել, ամեն անգամ չեն կարողացել մեր տրված հարցերին պատասխանել ու հերթական սենց Բայց ուղարկել են, սպասելի է ձեր փորձում են։ համար, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Փաշինյանը պարբերաբար սպառնալիքներ էր հնչեցնում, որ գնալու է Ես մտածում եի ավելի լուրջ գործերով կգան։ Լուրջ եմ ասում, էլի։ Օրինակ ժամանակին սահմանադրական կարգի տապալում, զանգվածային անկարգություն, սենց հոդվածներ էին դնում, հիմա այս ամեն ինչը ծիծաղելի է։ Ես, իմ ընտանիքի անդամները, նույնիսկ այսօր մեր տան շունն էր իրան շատ ադեկվատ պահում իրավիճակին, այսինքն մենք ցանկացած սցենարի պատրաստ ենք ու այս մեթոդներով որևէ հաջողության չեն հասնելու, ցանկացած սցենարի պատրաստ ենք։ Այս ամեն ինչի մեջ շատ տհաճ է, առավոտ շուտ երեխեքը տունը, այս շատ տհաճ բան է, բայց իմ ընտանիքի անդամներն էլ Հիմա այս պահին որևէ դեռ չէ, բայց կարծում եմ կունենամ։ Չգիտեմ, մեղադրյալ, այս պահին գործը հարուցված, դեռ կարգավիճակ չունեմ, հավանաբար չէ, կանչել են հարցաքննության, կփորձեն այդ ժամանակ։ Այսօր է գնալու։ Չգիտեմ, կպայմանավորվեմ, հիմա փաստաբանների հետ Կհիշեք դեպք, կխորհրդակցեմ։ որ ԴՀԿ պարտավորությունները, այսպես ասած, չկատարելու համար քննչական կոմիտեն ու դատախազությունը։ Այս խմբով, դուք չեք պատկերացնի, այսինքն ամբողջ շենքով, բան, սենց ծիծաղելի է, էլի, լուրջ եմ ասում։ Մեքենաների մեջ ինչ էին փնտրում։ Փող։ Լուրջ եմ ասում, այսինքն ծիծաղելի է, ինչ ասեմ։ Որ ժամին են։ 8-ին։ 8-ին այն ինչ էին ասում, շնորհքով ներխուժել են, հա։ Օրենքի տարին համապատասխան։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, այսքանը լավ մնացեք։ Էսի ես այս ամեն ինչին, ես քննիչներին էլ է ասում, մենք ամեն առավոտ սպասում ենք ինչ-որ մի հատ ուժային կառույցի հերթական ապօրինության։ Բոլոր հնարավոր միջոցներով իրավունքները մեր պաշտպանելու ենք, իսկ եթե մեկը հույս ունի, որ սրանից ընկրկելու ենք, նահանջելու ենք, չգիտեմ ինչ, ուղղակի լավ չեն ճանաչում ու կարծում ես 7 տարվա, 8 տարվա անցած ճանապարհը պետք է արդեն իրենց եզրակացությունները արած լինեին, էլի։